Կենտրոնական բանկի խորհուրդն ուժը կորցրած է ճանաչել Վարքսեմ վարկային կազմակերպության լիցենզիան, ընդհանուր կապիտալի նվազագույն չափի պահանջը խախտելու համար։ Տնտեսագետները բացատրում են, որ Վարքսեմը չուներ իրացվելություն, կորցրել էր կապիտալը։ Վարկային կազմակերպության կապիտալի զգալի մասի կամ փողի կորցնելու դեպքում ընկերությունը չի կարողանում կատարել իր պարտավորությունները։ Կապիտալի էական նվազեցման դեպքում կենտրոնական բանկը պարտավոր է այդտեղ որոշակի գործառույթներ իրականացնել, նույնիսկ լիցենզիան անվավեր ճանաչել։ Վարքսեմը դեկտեմբեր-հունվար ամիսներին կենտրոնական բանկին ներկայացված ֆինանսական հաշվետվություններում ընդհանուր կապիտալի ցուցանիշի մասով ոչ արժանահավատ տվյալներ է ունեցել։ Ընկերության դեմ պատժամիջոցի վարչական վարույթ է իրականացվում։ Վարկային կազմակերպության ներկայացուցիչը տվել է պարզաբանումներ, որոնք կենտրոնական բանկի խորհուրդը բավարար չի գնահատել։ Վարքսեմին լիցենզիայից զրկելու որոշմանը խորհրդանում անդրադարձել են նաև պատգամավորները։ Քիչ առաջ կենտրոնական բանկը հաղորդագրություն տվեց, որ Վարքսեմ վարկային կազմակերպությունը զրկվել է լիցենզիայից, ասում եմ լավ լուրա, որովհետև տոտալ խախտումներ կային, բայց մյուս վարկային կազմակերպությունների առումով, բանկերի վարկերի առումով դեռ մենք որևէ տեղեկատվություն չունենք։ Կենտրոնական բանկի հայտարարության մեջ նշվում է, որ Վարքսեմը վարկեր է տրամադրում իր հիմնադիրներից ներգրաված միջոցների հաշվին և իրավունք չունի ներգրավել ֆիզիկական անձանց միջոցներ, ավանդներ։ Վարկային կազմակերպության լիցենզիան ուժը կորցրած ճանաչելուց հետո օրենքով սահմանված կարգով ձևավորվել է լուծարային հանձնաժողով։ Ֆինանսական ոլորտի մասնագետները ժամը լրատվականին հայտնեցին, որ քաղաքացիները, որոնք այդ կազմակերպությունից վարկ են վերցրել, պետք է կատարեն իրենց վարկային պարտավորությունները։ Վարքսեմն էլ տարբեր ֆինանսական շուկաներից փոխառություններ է վերցրել։ Ստեղծվող լուծարային հանձնաժողովը կորոշի քաղաքացիների վարկային պորտֆելները ֆինանսական տարբեր ինստիտուտների վաճառելու խնդիրը։ Լիցենզիայից զրկվելուց հետո Վարքսեմը իրավունք չունի վարկեր տրամադրել։ Կենտրոնական բանկը հայտարարություն է տարածել, երկրի գլխավոր դրամատունը դատապարտում է ֆինանսական հաստատությունների վրա հասարակական ճնշումների փորձերը։ Վարկատուների և վարկառուների հարաբերությունները ֆիքսված են պայմանագրով և կարգավորվում են վարչական օրենսգրքով։ Բանկը հորդորում է ցուցաբերել զսպվածություն արտակարգ դրության ընթացքում չխաղալ հասարակական դրամատուրգությունների և սպասումների հետ։ Կենտրոնական բանկը շարունակում է իրականացնել ֆինանսական կայունության ապահովման իր գործառույթները։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։